Այսօր երգիչ Գուրգեն Դաբաղյանի կնոջ Իննա Դաբաղյանի մայրիկի ծննդյան տարեդարձն է։ Այս առիթով Փեսան Գուրգենը շնորհավոր է զոհքանչին հրապարակելով տեսանյութ և ներկայացնելով նրա տուն մաքրելու գործընթացը։ Ապրես, Անի, լավ մաքրել ես, մալազեց։ Ահա, լավ, գոհեմ։ Այս մասերը լավ, հա, այդտեղ էլ լավ կանես, ես կողը սենյակ։ Նայեք ինչ գլամուրի տան մաքրող ենք վերել, գլամուրնի։ Լավ գործ Անի։ Հրապարակմանը նա ավելացրել է Happy Birthday, զոհքանչ։ Նշենք, որ Գուրգեն Դաբաղյանի զոհքանչը Անին Instagram-յան իր էջում չափազանց ակտիվ է։ Նա անընդհատ հրապարակումներ է անում իրենց առօրյայից ցույց տալով իրենց շքեղ կյանքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։